Փաշինյանի նստավայրի պատշգամբում դիպուկահարներ են։ Հանրապետության հրապարակ բերող փողոցներում զննության են ենթարկում քաղաքացիներին։ Մինչև հոգու խորքը։ Սեպտեմբերի 21-ն է, Հայաստանի անկախության 30-րդ տարեդարձը։ Հայաստանի իշխանական էլիտան է հրապարակում բեմ ելնելու։ Գունագեղ տոն է լինելու։ Պատերազմի տարելիցից 6 օր առաջ։ Երեք միլիոն վարչապետների սիրտը մտնելու համար հեծանիվով գործի գնալու ժամանակները վաղուց անցել են։ Նոր Հայաստանը, Շվեդիա, չդարձավ։ Էլիտայի ու 3 միլիոն վարչապետների անվտանգ հեռավորությունը անթերի պահպանվում է նաև Եռաբլուրում։ Ինչու՞ չեք թողում դե առաջ։ Մեզ հիմա խանդարումպես նախորդ տարիներին ա եղել։ Վարչապետի Թիկն Ազորը, կարմիր բերետավորները, Սևազգեստ ռազմական ոստիկանները դեպքի վայրում են։ Ավայ կապի կապի լանիշելի։ Ներողություն ենք խնդրում, որ այսպես ուղղակի մեզ սահմանափակել են։ Շրջափակված լրագրողների ականջն են ընկնում, որ զոհվածներից մեկի հարազատն է անգամ բերման ենթարկվել։ Ոչ ոք օրը չի փչացնում։ Փաշինյանը ծնրադրում է հերոսների շիրիմներին անձնական օպերատորի տեսախցիկների առաջ միայն։ Եվ ուզում եմ, որ մենք այսօր տեսնենք մեր նահատակների ներկայությունը մեր կողքին։ Կուզեի մի քանի վարկյանով իրանք փոխվեին, իմ հետ չէ, իմ հետ փոխվել չեն կարող իմ նմանների, հենց ծնողների հետ, ովքեր ու մեր երեխեք հիմա գերի են։ Մեր ջահելները տարանքեր են, ինչ տոն նշեն։ Կացեք մեր ջահելներին բերեք, մեր տոնը նշենք երիտասարդների։ Գունագեղ տոնակատարությանը դեմ են այս մարդիկ, որոնց համար կյանքը գույներ չունի արդեն մեկ տարի։ Թուրքական բայրակթարների տակ մի ամբողջ սերունդ կորցրած երկրի երկնքում դրոնների լուսային շոու է։ Հոգի ճզմող ու ոգի տվող։ Հիացած ենք ուղղակի, հպարտ ենք, մեր ոգին նորից կարծես այսպես բարձրացավ։ Մեզ վրա տափանակար ա դրել Նիկոլը։ 3 միլիոն վարչապետներից ոմանք հիանում են, ոմանք թևաթափ լինում, ոմանք մեղավորներ փնտրում, ոմանք հաշմանդամի սայլակին նստած իրենք իրենց մեղավոր ճանաչում։ Մեր խորանը մեջից ա քանդված, այսօր մենք ու մասս մեղադրում ենք մեր պարտության համար, մեր վատ օրվա համար, մեր նեղ օրվա համար, բացի մեզանից։ Ոչ դու եք մեղավոր, ոչ մենք ենք մեղավոր, ով ա մեղավոր, ով էր խողովու ջուրը ծախեց, ենի ա մեղավոր, սև շունը ծախեց, բալաք էտ պիլի։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրապարակ է մտնում հատուկ իր մուտքի համար գրված երաժշտության հնչյունների տակ։ Գալիս է հուսահատությունը մահը հաղթելու կոչով։ Հաղթելու համար պարտադիր չէ, երբեմն նույնիսկ պետք չէ հաղթել ուրիշներին։ Հաղթել նշանակում է հաղթել հուսահատությանը, հաղթել անելանելիությանը, հաղթել ճակատագրին, հաղթել մահվանը։
Գունագեղ տոնի պաշտոնական հերարցակողի տեսախցիկների խոշոր պլաններում արցունքախառն դեմք է ու ծափեր։ Ինչ ա մտածում ես, Նիկոլը չգիտենք հլը։ Ես թող հիշի, որ մենք կորցնելու բան չունենք էլ։ Թաքսեր, մենակ իմը չէ, շատերին աստեղ թաք։ Իրենց թաքերի, մինուճարների մոտ երաբլուր են գնում հազարավորները 3 միլիոն վարչապետներից։ Հիշատակի լուրջ երթ է 2021 թվականի սեպտեմբերի 21-ին, գունագեղ տոնակատարության օրը։ Թերեզա Կադայեվչյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր Կիրակի։